Ես Սևակն եմ, ժողովուրդ ջան, եկել ենք, որ ձեզ հետ ծանոթանանք։ Ես ասեմ, եկեք, ժողովուրդ ջան, եկեք բոլորս միասին խոսանք։ Արեք առաջ, Բարև ձեզ, բարև ձեզ, ես Սևակն եմ։ Բարև ձեզ։ Ո՞վ ա? Հարութը։ Ուր ա։ Հա, Հարութին ճանաչում եք, Հարութը։ Հա, ուր ա։ Սևակ ջան, հիմա էս փողոցի խնդիրը էս ասֆալտն է, ախպերս։ Ժողովուրդ, առաջնային մենք գալիս ենք, ոնց որ էս կենտրոնակով եկանք, քիչ չատից ասֆալտը Չէ, էսի թազա ասֆալտ է։ Առաջնային էս փողոցի ասֆալտի հարցը ընտրություններից հետո, եթե ամեն ինչ լավ եղավ, առաջնային պետք է լուծվի էս հարցը։ Ես ձեզ բոլորիդ խոստանում եմ, որովհետև սա կենսական պայման է, էլի մարդու ապրելու։ Ես պատկերացնում եմ, որ մի հատ անձրև է գալի, երեխեքը չեն կարողանում դուրս գալ, չգիտեմ, հա ցելոֆան կոշիկների ցելոֆան չեն դպրոց գնալ։ Այսօր թարսի նման անձրև է եկել։ Փոշի չկա։ Հա։ Հələ դու մի հատ Շատ անձրևին ցեխն է, անձրև չկա, փոշին է։ Լոտկով ենք ման գալի այնտեղ։ Դրա համար ժողովուրդ ջան, այս փողոցի բանը, ճիշտ ասած, մեր Մենակ տղավարի, որպես ինձ երեխա, ինձ տղավարի ձեր ենք տալիս։ Այդ մենակ այդ խոստումը կատարես։ Ուղիղ եթեր ենք, կամերաների դեմը ձեր Ես ենք քեզ տալիս։ ասել եմ, այս փողոցը 40 հատ ընտրող ունեմ։ Ինչքան։ 40 հատ։ 150 հոգի ինչ։ Արա ես էդի մենակ իմ կողմից եմ։ Այդ մարդունը 40-ն է, սպասեմ։ 49-ն է։ Այն 40-ին էլ հետո պիտի համոզենք։ Դու չգիտես ում հետ ես խոսում, հավատա, համեստություն է անում։ Հա, մենք ուրեմն պիտի վաղն էլ մի հատ գամ։ Հորս քեռու տղեն է։ Հա, հասկացա։ Ես էս ուղիղ եթերում ձեր ձեռի տվեցի։ Всё։ Առաջինը էս հարցն ենք Ապրես։ լուծելու։ Ահա։ Եղավ, ժողովուրդ ջան, լավ եղեք։ Կարևոր հարցերից մեկը հենց դա է։ Անպայման մասնակցենք, այդ ձեր 40-50 հոգուն կասեք անպայման, երբ որ չգնան քվեարկության, Ավելի վատ։ Ավելի վատ, այո։ Ես Մարդ պիտի գնա ընտրության, անպայման իր խոսք ասի, Այո։ իր քաղաքի, իր համայնքի վաղվա օրվա Ապրես, համար։ ապրես, Գնացի, լավ եղեք, մեզ Եղավ, Քրիստինե ջան։ ընտրություններից հետո, որ Աստված հաջողեց, ավելի շատ եք տեսնելու։ Այնքան եք տեսնելու, ասեք, այ սրանք էլի եկան։ Չէ, չենք, նադա էլ չենք գնա։ Գնացիք, լավ եղեք, ժողովուրդ ջան։